Հոնական շքեր, ցուցադրական թռիչքներ, զինվորական վրաններ, ռազմադաշտային խոհանոց։ Հաղթանակի զբոսայգում հանդիսավոր կերպով անցկացվեցին հայրենական մեծ պատերազմի 70-ամյակին նվիրված միջոցառումները։ Պատերազմի վետերանները, ներկապաշտոնյաները, քաղաքացիները ծաղիկներ խոնարհեցին անհայտ զինվորի հուշարձանին, հարգանքի տուրք մատուցելով հայրենական մեծ պատերազմում սոհվածների հիշատակին։ Զինվորական քայլերթից հետո Ռուսաստանի և Հայաստանի ռազմական օդային ուժերը Երևանի երկնքում իրականացրեցին ցուցադրական թռիչքներ։ Ապա զբոսայգում տեղակայված հայկական և ռուսական զինվորական վրաններում կենացներով նշվեց մեծ հաղթանակը։ Մեր ժողովուրդը անպարտ է, անպարտ ենք մենք բոլորս։ Մենք պիտի կարողանանք մեր հայրենի պապերի գործը ավերձացնել։ Հարկ ու պատիվ մեզ, շնորհավորում եմ այսօրվա կապալությանը։ Թեև 70 տարի է անցել, ֆաշիստական Գերմանիայի դեմ կռված վետերաններն այսօրվա պես են հիշում պատերազմական օրերը։ Մանուկ էինք, 18 տարեկան նոր լրացել էր գյուղի երիտղան էինք, երեխան էինք, մեզ տարվել են բանակ, լեզու չգիտեինք, ռուսերին ոչ մի բառ չգիտեինք, հազիվ հայերեն խոսում էինք, գնացել ենք բանակ, նոր ընկել ենք ֆրոնտ, այդ ա եղել մեր կյանքը։ Ճանապարհ շատ ենք գնացել, դժվարություն շատ ենք քաշել, բայց մի փառք ասում, էլի մեր ոտով, մեր Հայաստանի հողում ման ենք գալի։ Այսպիսի հաղթանակներ թող չլինի, կորչի պատերազմը միշտ աշխարհին խաղաղություն։ 91-ամյա մնացական պապը պնդում է, հիմար մարդիկ են պատերազմը հորինել, կռվում են Միթիս հողի համար, իրենք էլ մահանում, իսկ հողը հող է մնում։ 1942 թվականի վերջին է գնացել առաջնագից, երկար ճանապարհ անցել պայքարել զինագիցների հետ մինչև հաղթական օրը։ Ռագա քաղաքը վերջին 44 թվին շարժվեցինք դեպի Ունգարիա, Ունգարիան մտանք Պեշտը, այդ Պեշտը կոչվելով Բուդա, կոչվում է Բուդապեշտ, որտեղ Դոնայը կտրում է կենտրոն այդ քաղաքին, երկու մասի է բաժանում։ Мы поздравляем всех с этим замечательным праздником. Շնորհավորում եմ բոլոր հայերին հաղթանակի օրվա կապակցությամբ, մաղթում եմ խաղաղություն բոլորին։ 9 мая это наша общая победа. Սա մեր ընդհանուր հաղթանակն է։ Շուշին ազատագրած մեր մարտիկները դաստիարակվել են Մարշալ Բաղրամյանի, Ներսոն Ստեփանյանի եւ այլոց օրինակով։ Մենք այսօր Ղարաբաղի վետերան պատերազմանցած վետերաններս հպարտանում ենք մեր մեծերով, որոնք տարան երկրորդ համաշխարհային պատերազմը, մեզ հասավ Ղարաբաղի պատերազմը, բայց Աստված հեռու տանի, որ չսկսվի երրորդ համաշխարհայինը։ Ղարաբաղյան շարժման մասնակից Ֆելիքս Բուրմանհովսեփյանն ազգությամբ էստոնացի է, 1978 թվականից Հայաստանում է, այստեղ ամուսնացել է հայ կնոջ հետ։ Ասում է, մեկ անգամ հաղթել ենք հակառակորդին, հարկեղած դեպքում նորից կհաղթենք, եւ հավելում, որ Ադրբեջանի նախագահի հայտարարություններին ուշադրություն դարձնել պետք չէ։ Արջը իր ահիցա ոռնում։ Մայիսի 9-ին հաղթանակի զբոսայգի են գալիս նաև շատ ու շատ երեխաներ, բացի տանկերի, զինվորական մեքենաների վրա խաղալուց, ասում են, մեծանան, իրենք էլ են պաշտպանելու հայրենիքի սահմանները։ Մարինե Մելիքսեցյան, Վարաստատ Եղեզերյան, Երկիրն այսօր։